նկատած կլինեք, որ տարբեր լեզուներում, տարբեր կրոնների մեջ բացասական կենդանի, բացասական խորհրդանիշ է խոզը։ Ինչու՞։ Ինչու չեն ասում ուրիշ, ինչու չեն ասում այ կենգուրու, ասում են այ խոզ, որովհետև խոզը ֆիզիոլոգիական առումով վիզը այնպես է կազմված, որ ինքը միշտ նայում է ներքին, վերև նայել ֆիզիկապես չի կարող։ Ինքը միշտ նայում է լափի մեջ։ Ինքը ծնվում է այդ լափին նայելով մինչև կյանքի ավարտը։ Ուտելիքի մասին կենդանի է։ Հիմա այդ կենդանու համար ֆիզիոլոգիական առումով մեղադրելի չէ, բայց այսօր իրենք եկել են խոզի օրակարգով, խոզի օրակարգով, թալանից խոսելով, ուտելուց խոսելով, կոպեկ առ կոպեկից խոսելով, կոպեկի հացի, որ նայում եք իրենց պետական մտածողությունը ինչի մասին է, այստեղ հաց, այստեղ կաց, որովհետև խոզի տրամաբանությամբ են, խոզի տրամաբանությամբ, ոչ մի արժեք, ոչ մի ինքնություն, ոչ մի գաղափար, ոչ մի քաղաքականություն, միայն անբարո, նյութական, հայհոյալից, ցածր ու իհարկե նաև հանցագործ ներկայություն։